Սանայինի վանական համալիրի տարածքում Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Սեպուհ Չուլջյանի հանձնարարականով տեղադրվելու այս կրպակը, որը որպես մոմերի վաճառքի կրպակ է ծառայելու։ Տիկին Սոխակն ասում է, որ այստեղ հնարավորություն կունենա մի փոքր հեռու լինել եկեղեցու ներսի խոնավությունից, ինչու չէ նաև որոշ չափով ապահովագրված կլինի արտակարգ միջադեպերից։ Դուրս բերենք դրսում, եկեղեցի մշտական դուռը բաց թողնենք, որ անընդհատ չգնանք վազելով բացենք, այստեղից վազում ենք այնտեղ, այնտեղից այնտեղ, որ ամեն ինչը պատշաճ կա։ Վարպետ Հովիկին է վստահված այս տնակի շրջակայքի բարեկարգումը։ Ասում է, որ այս օրերին հարյուրավոր զբոսաշրջիկների է հանդիպել այստեղ։ Նա գտնում է, որ կրպակը դրսի մասում ավելի ճիշտ կլիներ, թեպետ այդ կերպ էլ աչքից հեռու կլիներ։ Որ իրանք միջոցով ալում կարել։ Սանայինի վանքի սպասավոր Սոխակ Սիմոնյանը կարծում է, որ կրպակը բնավ էլ եկեղեցու ճարտարապետական տեսքի վրա չի անդրադառնա, քանի որ առավել լուրջ խնդիրը եկեղեցու քանդվելու հարցը մնում է չլուծված։ Ամեն ինչ տեղն է, այս մեկը խախտեց, հա, դե մի հնարավորությունը սա է եղել։ Ավելի լավ ելներ, ավելի հարմար ելներ, ցանկալի էր, բայց այսքանն ենք կարողացել։ Արման Ուժնիազյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։